Ողջույն եւ բարի գալուստ, ես եմ Մեդիանալիքի վիդեոդասերի շարք։ Այս անգամ էլ ծանոթացիր մեզ հետ, ես Ֆրունզն եմ։ Ես Շուշանը եւ մենք այսօր խոսելու ենք անձնական բրենդից։ Սպասիր, չանջատես ու առաջ չտաս, սա ընտիշ թեմա է, լեննականի բարբարով ստաց ղայդին բան է։ Բայց եթե դու չես տեսել մեր նախորդ վիդեոն, քայլ 1-ը, որտեղ խոսում ենք մոտիվացիայից ու նպատակից, գնա արագնայիր ու արի, սպասենք։ Ու քանի դեռ սպասում ենք, ժողովրդագրվիր ալիքին ու սերմիր զանգակը, որ բաց չթողնես հետագա քայլերը։ Յուրաքանչյուրն ունի իր բրենդը։ Եթե դու գաս Facebook-ում, Instagram-ում, YouTube-ում կամ ցանկացած այլ սոցիալական հարթակներում, ապա քեզ գիտեն հենց այնպես, ինչպես դու ներկայանում ես։ Դա էլ հենց քո անձնական բրենդն է։ Այն բոլոր առանձնահատկությունները, որով դու տարբերվում ես ուրիշներից եւ ինչով քեզ ճանաչում են ցանցերում քո հետևորդները։ YouTube-ը լավագույն հնարավորություն է ստեղծելու քո բրենդը, քո կերպարը հայտնի դարձնելու։ Ինչու՞ չէ դրանով գումար աշխատելու, այդպես նաեւ շատերը։ Օրինակ, սովետական Բելարուսում ծնված, բայց Ամերիկայում մեծացած գործարար Գարի Վայնարչուկը այսօր շատ հայտնի ինֆլուենսեր է։ Այսինքն մարդ, ով օնլայն եւ արդեն օֆլայն միջավայրում շատ մեծ ազդեցություն ունի իր լսարանի վրա։ Համասարան ավարտելուց հետո Գարին միացել է հոր գինեգործական բիզնեսին եւ վաճառքն ավելացնելու նպատակով բացել Wine Library գինու գրադարան օնլայն տեսալիքը եւ սկսել մարդկանց պատմել գինիների մասին։ Հիմա նրանց ընտանեկան բիզնեսը ծաղկում է, բայց Վայնարչուկի հիմնական բրենդը հենց իր անունն է։ Նրա կարողությունը գնահատվում է 160 միլիոն դոլար։ Հեղինակել է մի շարք գրքեր, որոնք կար ժամանակում դարձել են բեսսելերներ։ Հիմնադրել է սեփական մարքեթինգային կազմակերպությունը, որը այսօր օնլայն տիրույթի ամենահայտնիներից մեկն է։ Նրա հաջողությունները ոգեշնչում են հազարավոր մարդկանց։ Հիմա խոսենք վլոգերների բրենդ դառնալու հիմնական կետերից։ Բրենդը քո օնլայն կերպարն է։ Իսկ դա ինչպեսին պիտի լինի, կախված է նրանից, թե ինչ ասելիք ունես եւ ով է քո լսարանը։ Բայց առաջին հերթին կարեւոր է, թե ով ես դու եւ որն է քո պատմությունը, ինչպես սկսեցիր ալիքդ, ինչու եւ ինչ ես վաճառելու քո լսարանին, այսինքն բովանդակությունը։ Բովանդակությունը կարող է լինել հիմա հարդարման հմտությունները, հումորը կամ սուր հարցեր տալու կարողությունը։ Դա նորից կախված է քո նպատակից։ Ես ապշած եմ, Ջոնի։ Կետ համար 2. Դետալներ. Տարածք, իրեր, շապիկներ, ցանկացած բան, որին սովորելու է քո լսարանը, ու միշտ ասոցացնի քեզ հետ։ Օրինակ, մեր դեպքում դրանք լույսերն են։ Կամ մեր ալիքի անունը։ Քո տարբերանշանը ինքդ կարող ես որոշել։ Կարող են լինել գործողություններ, որոնք բոլոր տեսանյութերումդ կամ գոնե հաճախակի օգտագործելու ես։ Ասենք բարևից է, օրինակ, Hey-yo։ Բաժանորդագրման քո տարբերակը մեմեր, անգամ երաշտություն։ Կարող են լինել բառեր, արտահայտություններ, որ հենց քեզ են բնորոշ, հարցեր, որոնք միայն դու ես տալիս։ Օրինակ դու ձի դեպքում Сколько ты зарабатываешь? Կամ ուղղակի ռեակցիաներ։ Այսինքն, բրենդի կարևոր մասը նաև քո ու քո ալիքի։ Բրենդի կարևոր մասը նաև քո ու քո ալիքի անվանումը, որը հետագայում կարող է դառնալ քեզ հետևողների խմբի դիմելու ձև։ Օրինակ Նիմինի երկրպագունների համայնքը կոչվում է Նիմինատի։ Նրանք ունեն նաև Նիմինատի շապիկներ, աքսեսուարներ, նույնիսկ վճարովի բաժանորդագրություն։ Անձնական բրենդի մաս կարող է լինել անգամ քո բարբարը։ Մարդ ճիշտ բան կսե, Ղայրի Նիսանը։ Հիշվող դետալներից բացի ու գուցե ավելի կարևոր են քո ու քո ալիքի արժեքները։ Եթե դու խոսում ես հոգատարությունից, հարգանքից ու մարդկային հարաբերություններից, բայց հանկարծ կոպտում ես քեզ մեկնաբանողներից մեկին, դա մեղմ ասած այնքան էլ չի սազում քո անձնական բրենդին։ Ես կասեի, կտրուկ նվազեցնում է վստահությունը քո նկատմամբ։ Կամ եթե խոսում ես հաջողության հասնելու, ինքդ քո ուժերին հավատալու մասին ու մարդկանց մոտիվացնում ես, ու մեկ էլ սրանից բարձում է, որ դու օֆլայն կյանքում այդպես չես ապրում ու ընդամենը գրքերից վերցրած սիրուն դողեր ես ասում, միանգամից կորցնում ես անձնական բրենդն էլ լսարանն էլ։ Լսարանը միշտ կարող է պատժել քեզ ստելու համար, օրինակ ինչպես դա արեց հայտնի բուսակեր Ռովանայի հետ, ով պարզվեց որ թագուն ձուկերուտու։ Դրանից հետո նրա բաժանորդների քանակը նվազեց մոտ 30%-ով ու նրա հետ շատ պայմանագրեր դադարեցվեցին։ Մի խոսքով չես կարող խոսել առողջ ապրելակերպից, բայց օրական 3-ից 7 ուտես ու չմարզվես։ Այսինքն անձնական բրենդը զարգացնելիս պետք է չմոռանաս քո իսկական եսի մասին։ Եվ մի մոռացիր նպատակների մասին։ Եթե դու որոշել ես ինչու ես YouTube-ում եւ ինչ ես ուզում ասել քո լսարանին, ապա ավելի հեշտ կլինի հասկանալ, թե ինչպեսին պետք է լինի քո online կերպարը։ Այսօրվա համար այսքան է, գնա ու դարձիր բրենդ եւ թող մարդիկ խոսեն քո մասին։ YouTube-ը քեզ է սպասում։ Կհանդիպենք նոր թեմաներով։ Stay tuned։Hello։ Քեզ ուզում։ Անջադե։